Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի արժեշկավարին մեջ քանցախույզները թալաներ են 5000 դարվա հնություն ունեցող գերեզմանադունը։ Սան Ֆրանցիսկոյի մեջ հայկական գետրոնը հարձակման ենթարկված է։ Ռուսաստանն ու Թուրքիան համաձայնության չեն եկած Սուրիական Իդլիբի հարցով։ COVID-19-ի վերաբերյալ վերջին թարմացումները։ Լիտվայի մեջ կգազմագերվի Հայաստանի անկախությանը նվիրված համերգ։ 1908 թվականի սեպտեմբերի 18-ին ձենաձև Վիկտոր Համբարձումյանը։ Արևմտյան Հայաստանի Վաննանքի արժեշկավարին մեջ գտնվող 5000 դարվա պատմական գերեզմանատունը ավիրված է քանց որոնողներու կողմէ։ Քանցախույզները, ովքեր ոսկի է պատմական իրեր որոնած են, անօրինական հորատումներու արդյունքին դուրսաներ են գերեզմանեն ամփոփված ոսկորները։ Սան Ֆրանցիսկոյի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո գիծ գտնվող հայկական գետրոնը հարձակման ենթարկվել է։ Արմենպրեսի հաղորդմամբ ասպարեզ բարբերականը կդեղեկացնե, որ հրթեհի հետևանքով նյութական մեծ վնաս հասցված է։ Այդ կետրոնի մեջ կգտնվին Վասպուրական սրահը և եկեղեցու ու շրջանի գազմագերբություներու գրասենյակները։ Նշված է, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո հոգապարծությունը և համայնքի ղեկավարությունը քաղաքի հրշեջներու և օրինապահ մարմիններու հետ համագործակցությամբ հետամուտ կլան ասկային ադելության հողի վրա կատարած հարձակումը բացահայտելուն։ Ավելի վաղ ադրբեջանցիներն ու թուրքերը հարձակվել էին Սան Ֆրանցիսկոյի, Գրուզիան Զաքարյան, Վասպուրական ասկային վարժարան և անոր գիծ գտնվող հայկական կետրոնի վրա, հայհոյանքներ քրելով ադրբեջանի թրոշի քույները պատկերելով բադերու վրա։ Մոսկվան ու Անկարան չեն եկած համաձայնության Սուրիական Իդլիբ նահանգի վերաբերյալ, այս մասին ՌԻԱ Նովոստին տեղեկացուցած է իրավիճակին ծանոթ աղբյուրը։ Թուրքական աղբյուրի փոխանցման Ռուսաստանը չի ընդունած Թուրքիո առաջարկը Սուրիական Թալ Ռիֆատ և Մամպիչ քաղաքները Թուրքիո վերահսկողության տակ տեղափոխելու մասին։ Ավելի վաղ հաղորդվեր, որ Ռուսաստանը Թուրքիային առաջարկել է գրճադել Սուրիական Իդլիբի մեջ թուրքական թիտագետերու քանակը, բայց Անկարան հրաժարվել է։ Հիշեցնենք, որ Սուրիական Իդլիբ նահանգին մեջ իրավիճակը սրված է 2020-ի փետրվարին, այն փանեն յետք, երբ կրոայինները հարձակումներ ձեռնարկեցին Սուրիական կառավարության վերահսկողության տակ գտնվող տարածքներուն մեջ։ Միաժամանակ Անկարան աջակցություն ցուցաբերած է քրոհայիններուն։ Ռուսաստանի և Թուրքիո նախագահներ Վլադիմիր Պուտինը և Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին պայմանավորված էին լուծել Իդլիբի մեջ իրավիճակը և հայտարարել հրաթաթարի ռեժիմի մասին, բայց թուրքական կողմը գխախտե ընդունած պայմանավորվածությունները։ Մարտի 11-ին ԱՀԳ-ն COVID-19-ը փնութագրեց որպես համաճարակ։ Համաճարակի սկիզբը Հայաստանի իշխանությունների կողմէ հաստատված արտակարգթրությունը երկարացավ մինչև սեպտեմբերի 11-ը։ Այս համատեքստին մեջ Հայաստանի բոլոր ցամաքային սահմանները փակեն օտար երկրյա քաղաքացիներու համար։ Այնուամենայնիվ Ֆրանսիո քաղաքացիներուն և ֆրանսայեն ճանապարհորդողներուն գթույլադրվի օդային ճանապարհով մուտք գործել Հայաստանի տարածք։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր Գայքեչեն։ Միջազգային բազմաթիվ հեղինակավոր մրցանակիրներ ու թափնեգիրներ, օպերային երգչուհի Հասմիկ Գրիգորյան և օպերային երգիչ ՀՀ ժողովրդական արտիստ Պարսեղ Թումանյանի մասնակցությամբ համերգային ծրագիրով Լիդուայի մեջ կնշեն Հայաստանի անկախության 30-ամյակը։ Համերգը կնվիրվի նաև օպերային երգիչ Պեմատրիչ ՀԽՍՀ վաստակավոր արտիստ Քեղամ Գրիգորյանին, որը երգել է Լիդվայի օպերայի և բալետի ասկային թատրոնին մեջ։ Արմենպրեսի հաղորդմամբ Լիդվայի օպերայի և բալետի ասկային թատրոնի և Լիդվայի մեջ ՀՀ թեսպանության չանքերով գազմագերված համերգը տեղի ունենա սեպտեմբերի 18-ին Լիդվայի օպերային թատրոնին մեջ։ Լիդվայի հանրապետության մեջ ՀՀ արտակարգ և լիազոր թեսպան Դիկրամ Մգրչյանը ընդգծել է, որ դոնը կարևոր է Լիդվայի համար, քանի որ Լիդուան աշխարհով առաջինը ճանաչել է Հայաստանի անկախությունը, իսկ Հայաստանը Լիդվայի հետ հաստատել առաջին թիվանագիտական հարաբերությունները։ Ձենաձե 1908 թվականի սեպտեմբերի 18-ին Թիֆլիսի մեջ 1924-1928 թվականներուն ավարտել է Լենինգրադի Պետական համալսարանի ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետը։ 1928-1931 թվականներուն սորված է ԽՍՀՄԿԱ գլխավոր աստղաթիդարանի ասպիրանտուրայի մեջ։ 1935 թվականին շնորվել է ֆիզիկա-մաթեմատիկական գիտություններու դոկտորի աստիճան։ 1931-1944 թվականներուն Վիկտոր Համբարձումյանը աշխատել է Լենինգրադի համալսարանին մեջ որպես դոցենտ, պրոֆեսոր։ 1940-ին գիտական աշխատանքներու քիզով պրոյեկտոր։ 1947 թվականին անդրվել է ՀԽՍՀԿ-ի նախագահ և շուրջ կես տարի ղեկավարած է այն։ 1946 թվականին Վիկտոր Համբարձումյանը հիմնադրել է ԵԲՀ աստղաֆիզիկայի ամբիոնը և Փյուրակնի աստղաթիդարանը, որտեղ կատարված հետազոտությունները գանխորոշեցնեն 20-րդ դարի երկրորդ կեսի աստղաֆիզիկայի զարգացման հիմնական ուղղությունները։ 1948-1950 թվականներուն Համբարձումյանը ընդդրվել է միջազգային աստղագիտական միության փոխնախագահ, 1961-1964 թվականներուն նախագահ,
1968-1972 թվականներուն քիդական ընկերություններու միջազգային խորհրդի նախակահ, 1993-ին մինչև կյանքի վերջը եղած է ՀՀԳԱԱ պատվավոր նախակահ։ Վիկտոր Համբարձումյանի բացառիկ վաստակը համաշխարհային քիդության զարգացման մեջ թե հայրենիքի, թե արդասահմանի մեջ գնահատվել է ըստ արժանվույն։ 1946 թվականին և 1950 թվականին անարժանացել է ԽՍՀՄ պետական մրցանակներում, 1995 թվականին Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի, ընդդրվել է Ամերիկա Միացյալ Նահանգներու, Անգլիայի, Բելգիայի, Ավստրիո, Ֆրանսիո, Գերմանիո, Կանադայի, Ավստրալիայի, Իտալիայի, Հունաստանի, Լեհաստանի և այլ երկրներու քիդություններու ակադեմիաներու ու քիդական ընկերություններու պատվավոր անդամ, բազմաթիվ համալսարաններու պատվավոր դոկտոր։ Վիկտոր Համբարձումյանը սոցիալիստական աշխատանքի գրկնակի հերոս էր, բարգևադրվել է Լենինի 5, Հոգդեմպերյան հեղափոխության բադվոնշան, աշխատանքային գարմիր թրոշի 2 շքանշաններով, ԵԲՀ ոսկե մեդալով, անոր շնորվել է նաև ՀՀ ազգային հերոսի գոչումը։ Վախճանաձի 1996 թվականի օգոստոսի 12-ին Փյուրականի մեջ ամփոփված է Փյուրականի աշխատիդարանի դարածքին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական դալդալա բարեղանակ։Հավական փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։